Ժողովուրդ թերթի տեղեկություններով ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը երեխայի է սպասում։ Նա երկար տարիներ ամուսնացած է, բայց նոր պետք է ծնվի նրա առաջնեկը։ Թերթը տեղեկացել է նաև, որ Սարգսյանին համակարգում սկսել են խնայել, շատ չբարկացնել, քանի որ այնպիսի վիճակում է, որ պետք է ոչ միայն նախարարի, այլև նրա ծնվելիք բալիկի առողջության մասին մտածել։ Մայրական արձակուրդով պայմանավորված ամիսներ անց Արփինե Սարգսյանը չի հաճախելու աշխատանքի։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է Արփինե Սարգսյանին փոխարինող փնտրի, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է շաբաթ օրը Ազատության հրապարակում արցախցիների հրավիրած հանրահավաքի վերջում բոլոլա է եղել։ Հանրահավաքին եկած Արցախի քաղաքական, հասարակական մի խումբ գործիչներ վերջում հրապարակի մատույցներում նկատել են Արցախի նախկին անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանին ու պարզաբանումներ պահանջել, թե ինչ է իր բանակցում ադրբեջանցիների հետ, որ վերջում Արցախն ընկավ։ Արցախցիները Բալասանյանին մեղադրել են նաև պատերազմից 2 տարի անց փառուխը հանձնելու մեջ։ Բալասանյանն ասել է, որ ինքը կապ չունի նրանց մեղադրանքների հասցեատեր չէ։ Փառուխն էլ չէր կարող հանձնել, քանի որ ինքը եղել է անվտանգության խորհրդի քարտուղար եւ չէր կարող զորքի հետ քաշման հրաման տալ։ Այդ հրամանը տվել է Պաշտպանության բանակի հրամանատար Կամո Վարդանյանը։ Ներկաները տպավորություն են ստացել, որ Վարդանյանը Հայաստանի իշխանությունների հետ ջերմ հարաբերությունների շնորհիվ է, որ այս կորուստների համար պատասխանատվության չի կանչվում, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Վիլեն Գաբրիելյանի հետ կատարվածը ճոճել է քաղաքացիական պայմանագրի նավը։ Խմբակցության միստվար զանգված պատրաստվում է քննարկման առարկա դարձնել մյուս падգամավորների վարքը, որոնք պարբերաբար աչքի են ընկնում ոչ ստանդարտ պահվածքով, սակայն մնում են անպատիժ։ Մինչդեռ Վիլեն Գաբրիելյանին համայնքը չներեց։ Իդեպ խմբակցությունում կարծիք կա, որ գործընկերները սարքեցին Վիլենի գլխին, որ փուռը տան նրան եւ Գյումրիում կրած պարտության հիստերիան Փաշինյանը նրա գլխին թափի։ Գյումրու քաղաքացիական պայմանագրի շտաբում այդ օրը եղել են գրեթե բոլոր հայտի ԿՊԱ-կանները։ Շտաբի աշխատանքների կուրացիան իրականացրել է Վահագն Ալեքսանյանը։ Հենց ԿՊԱ-կանների հետ է Վիլենը խմել, իսկ քաղաքացիական պայմանագրում բոլորը գիտեն, թե ինչ է լինում, երբ Վիլեն ալկոհոլ է օգտագործում, ուստի պետք է թույլ չտային, որ փողոց դուրս գար, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Վիլեն Գաբրիելյանի մանդատից հրաժարվելու որոշման հարցում քաղաքացիական պայմանագրում հակասական տեղեկություններ են պտտվում։ Նրա մտերիմները վստահեցնում են, որ որոշումը Վիլենինն է։ Հասկացել է, որ անվայելուչ վարք է դրսևորել ու մտերիմներին վստահեցրել է, որ պարտավոր է պատասխան տալ։ Քաղաքացիական պայմանագրի մյուս թևը ճիշտ հակառակն է պնդում։ Վիլեն Գաբրիելյանը նախապես իմանալով, որ երեքշաբթի օրը վարչությունում իր հարցը լուծվելու է, առաջ է եկել ու տարածել նման հայտարարություն, գրում է թերթը։ Հետք կայքը գրում է ադրբեջանական Silk Way Airlines բեռնափոխադրող ավիաընկերության թռիչքները դեպի իսրայելական Ovda ավիաբազա նորություն չեն, բայց առավել ուշագրավ է այս թռիչքների ինտենսիվության ու Բաքվի ռեժիմի ռազմական ագրեսիվ գործողությունների համընկնումը։ Հատկանշական է, որ չնայած 2024 թվականը հայ-ադրբեջանական զինված բախումների առումով պասիվ տարի է եղել, այդուհանդերձ 2020-ից հետո առաջին անգամ հենց նախորդ տարի ադրբեջանական բեռնատարների Ovda-ից տարեկան թռիչքների թիվը հատել 20-ի շեմը։ Եթե պատերազմական 2020-ին ընկերության օդանավերը 26 անգամ էին Ovda-ից թռել Ադրբեջան, ապա 2024-ին դա արել են 23 անգամ, գրում է կայքը։